Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք թուրքագետ Տիրան Լոկմագեզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմագեզյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Լոկմագեզյան, Հայաստանի Հանրապետությունը եւ Թուրքիան ուզում են դիվանագիտական ավելի լուրջ հարաբերություններ կարծես թե հաստատեն։ Մեր հարցազրույցներից մեկի ժամանակ մենք բավականին ծավալուն վերլուծեցինք, այսպես ասած, պատվիրակների դերը, դրանից հետո արդեն նաեւ արտգործնախարարների մակարդակով հանդիպում եղավ։ Խնդրեմ, որպեսզի մի փոքր վերլուծեք արտգործնախարարների հանդիպումից մինչև այս պահը, այս իրավիճակը։ Տեսեք, ես նորից ասեմ, որ գրկնեմ մի հատ խնդիրը, եթե Թուրքիան Հայաստանի դիվանագիտական հարաբերություն է ուզում ստեղծի, որ ես չեմ հավատում, դա շատ բարձ է, երկու կողմերից կնստեն, մի հատ պրոտոկոլ կստորագրեն, որ մենք ուզում ենք դիվանագիտական հարաբերություն ստեղծենք, դիվանագիտական ներկայացուցչություն կբացվի մյուս երկրում, ու վերջացավ, հետո կսկսեն դիվանագիտական հարաբերություններ։ Քանի սա չի արվում, ոչ մեկը ինձ չի կարող հավատացնի, որ Թուրքիան ուզում է Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություն ստեղծել։ Եվ այն, ինչ որ այսօր ստեղծված է, դա դիվանագիտական հարաբերություն չէ։ Անկամ մեր կողմից դիվանագետ չկա, պատկերացնում եք։ Լավ, այն կողմից մի հատ դիվանագետ կա, բայց մեր կողմից ընդհանրապես դիվանագետ էլ չկա։ Փողոցից եկած մի մարդ է։ Հիմի, սա դիվանագիտական հարաբերություն է, իհարկե ոչ։ Սակայն կատարվում է մի բան, ինչ որ մի բաներ է կատարվում։ Այսինքն, ինչ որ հարցեր են լուծում, եթե դուք դիվանագիտական հարաբերություն ստեղծելու մասին չէ որ խոսում եք, ինչի մասին եք խոսում։ Եթե դիվանագիտական հարաբերություն չեք ստեղծում, եթե դիվանագիտական հարաբերություն չունեք, ինչի մասին եք խոսում, որովհետև պիտի դիվանագիտական հարաբերություն ունենաս, որ դրա միջոցով խոսես իրար հետ։ Այսինքն, սա դիվանագիտական հարաբերություն չէ, անգամ եթե արտգործնախարարը չէ, չգիտեմ ով էլ գնա Անտալիա, այնտեղ մի հատ արտագործանի կա, այստեղ կամ չգիտես թե ինչ արեց, ում հետ ինչ խոսեց, ինչ պայմանավորվեց, սա դիվանագիտական հարաբերություն չի։ Եվ դա ցույց տվեց Թուրքիան շատ լավ։ Եվ թուրքերը դիվանագիտության մեջ, այսինքն դասական դիվանագիտության բաներ են իրենք, հետևորդներ են, իրենք շատ լավ գիտեն այդ բանը, դա դարավոր փորձառություն ունեն եւ քաղաքականությունը, այսինքն այդ աղվեսական դիվանագիտությունը իրենք շատ լավ գիտեն։ Սա դիվանագիտական հարաբերություն չէ, սա դիվանագետների հարաբերություն չէ, մեր արտգործնախարարը եւ իրենց արտգործնախարարը, եւ ինչպես ցույց տվեց Չավուշօղլուն, մեր արտգործնախարարի հետ հանդիպման գալու ժամանակ փողկապը հանեց եւ այդպես է գալ։ Անպաշտոն էր, ոչ պաշտոնական էր։ Այսինքն, կարծեք թե երկու ընկեր սրճարանում նստել են, մի սրճի մյուս սուրճ խմելով իրար հետ զրուցում են, դա էր, դա պաշտոնական չէր, անպաշտոն էր։ Այս պարագայում Արարատ Միրզոյանը ինչու մնաց փողկապով, միթե չկար պրոտոկոլ, որպեսզի զգուշացվեր, որ այս պարագան նաև պետք է մյուս կողմը լինի առանց փողկապ։ Դա էլ մեր արտգործնախարարի թերություններ, գուցե նաև ուզում էր այդպես երևալ, որ մեր կողմից մենք պատրաստ ենք, իսկ իրենք մեզ դեն, այսինքն ուզում էր իր երկրի վավարկ գցեր, այսինքն դա։ Իսկ եթե մեր արտգործնախարարը կամ այսինքն մի մազաչափ մի բան հասկանար դիվանագիտությունից, չէ՞ որ նա էլ պատահական մարդ է, բերված այնտեղ, կամ ուզենար իր երկրի վարգը փրկեն, ինքը կարող էր շատ սիրուն, սենց շատ սիրալիր ընդուներ իրեն ու ասեր, վայ, ասեն մենք ազատ ենք խոսում իրար հետ, ինքն էլ փողկապահաներ, դներ գրպանը, նույն մագարտակի կլինեին։ Ստացվեց, որ մենք մեր մագարտակը ցածր էր, իրենց մագարտակը բարձր, ինքը լայխ չարեց, այսպես ասած ժողովրդական խոսակցությունը, լայխ չարեց որպես դիվանագետ, որպես պաշտոնական մարդ ներկայանալ մեզ, մեր արտգործնախարարին եւ խոսել, եւ այն միանգամից մեր արտգործնախարարը մի լեվել ցածր, եթե ոչ ավել, իսկ ինքը մի լեվել բարձր կանգնած այնտեղ։
Իսկ այս հանդիպումներից հետո Ադրբեջանի կողմից հրապարակվեց փաստաթուղթ, որտեղ 5 կետերով նշվում էր Հայաստանի հետ, այսպես ասած, խաղաղասիրական մոտեցումները։ Խնդրեի, որպեսզի մի փոքր մեկնաբանեիք նայեք այդ 5 կետերը եւ դա ինչքանով էր կապված Թուրքիայի հետ։ Շատ հետաքրքիր է դա։ Հիմա տեսեք, մենք արդեն քանի ժամանակ է լսում ենք, որ Թուրքիայի հետ ինչ որ բանակցություններ են գնում եւ մենք կողմնակից ենք, որ առանց նախապայմանների, եւ նախապայմաններ չկա։ Բայց ի՞նչ էր։ Բայց նախապայման չէ, ի՞նչ է։ Ինչպես կարելի է սավորակել, որը նաեւ մեր վարչապետը հայտնեց, որ մենք ընդունում ենք դրանք, նրանք մեզ համար ընդունելի են։ Ի՞նչ են դրանք, որ քեզ համար ընդունելի են։ Օրինակ անկլավների վերադարձ։ Բայց սա նախապայման է։ Այո։ Եվ ոչ մեկը չասի, որ սա Ադրբեջանի կողմից է, Թուրքիան նախապայման չունի, ոչ մեկը չասի, որովհետև արդեն Թուրքիայի կողմից առաջի օրվանից հայտարարվեց, այն Չավուշօղլուն հայտարարեց, որ Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները սկսում են եւ ամեն ինչ ինչ որ անում են, համաձայնեցնում են Բաքվի հետ։ Այսինքն այս դիվանագիտական հարաբերություն կոչվածի մեջ երկու կողմ չկա, 3 կողմ կա։ Մինչև Ադրբեջանը իր խոսքը չասի, այս բաները չի լինելու։ Հիմա Ադրբեջանը իր խոսքը ասեց։ Այսինքն նախապայմանները Չավուշօղլուն մեզ չներկայացրեց, այլ Բաքուն մեզ ներկայացրեց։ Ինչ տարբերություն։ Նախապայման կա թե չկա։ Կա նախապայման։ Այսինքն եթե հիմա տեսեք, այս կողմից Զենձուն չկա, Թուրքիայի հետ կանգնած է։ Այս կողմից եկավ հիմա հարվածը, եթե այս բաները ընդունես, այս տեղ կշարժվի, ասում են։ Այդը հիմա ո՞վ է ասում, որ նախապայման չկա։ Նախապայման չէ, բա ի՞նչ է։ Նախապայման է։ Պայման են դնում մեր առջև։ Հա, անկլավներ, մանկլավներ, դա շատ հետաքրքիր բան է։ Տեսեք հիմա ի՞նչ է կատարվում։ Մեր վարչապետը երեկ էր կարծեմ, թե արդյոք երեկ էր խոսեց, որ դա անընդունելի է եւ այնտեղ մի գոմ դնենք։ Հիմա խոսենք մյուս խոսքի մասին։ Ինքը ասաց, որ մեր վարչապետը մենք ասեց, ներություն, իրենք ասեց, մենք պետք է իրենց այդ պայմանավորվենք, որ իրենք մեր իրենց կողմից գրաված եւ մեզ պատկանող տարածներից դուրս կան, մենք էլ մեր կողմից գրածված իրենց տարածներից դուրս կգան։ Բայց դա մեր երաշխի համար չէր ասում։ Միրով է, այդ որոնք են այդ տարածքները, որ մենք գրավել ենք իրանցից, որոնք են։ Իհարկե ինքը նկատի ունի, օրինակ Տիգրանաշենը։ Իսկ Տիգրանաշենը ինքը դիտում է ադրբեջանական տարած, որը մենք գրավել ենք։ Լավ, հիմի, իսկ եթե իսկ Տիգրանաշենը հենց են չէր կարող տար, կարող էր, սակայն այս անգամ ժողովրդի մեջ, հայ ժողովրդի մեջ աղմուկ կբարձրանար։ Լավ, եթե դուք Տիգրանաշենը տալիս եք իրենց, ուրեմն պահանջեք Արձվաշենը։ Այ դա չանելու համար, այսինքն այն ինչ որ մեզնից խլել են, չվերցնենք մենք, բայց ամեն ինչ իրենց տանք, այ դա չանելու համար իրենք այս թատրոնը կազմակերպեցին։ Ես միշտ ասում եմ, այս ամեն ինչը մի մեծ թատրոն է, որը խաղացվում է, այստեղ պատահական բան չկա։ Եվ Ալիևն է խաղում, եւ Փաշինյանն է խաղում այստեղ։ Որոշված բան է։ Դրա համար այսքան ժամանակ թողեցին, որ ադրբեջանցիները այստեղ, այնտեղ, այստեղ, այնտեղ ինչ որ տարածներ մտնեն Հայաստանի տարածք։ Չէ՞ որ մեր վարչապետը, երբ որ թուրքերը գալիս գրավում էին մեր ճանապարհը, ինչ քաղաքային ճանապարհը, այսինքն ողնաշարն էին գրավում, ասեց, թե դա ոչինչ, թող վերցնեն, մենք ուրիշ ճանապարհ ունենք, այս օրվա համար է։ Այն, որ ասում է, իրենք կթողնեն մեր տարածքները, այն դրա մասին է խոսում։ Բայց դա արդեն մեր թողեցին, այո, բայց իրենք թողեցին ներս մտնեն, որ ասեն, թե տեսեք, մենք վերցրեցինք հետ ադրբեջանցիների ձեռքից, հա դրա փոխարեն էլ մեզ տվեն։ Բայց ի՞նչ եղավ Արձվաշենը, դա էջ։ Այս ամեն ինչը տեսնում եք, որ թատրոն է, որ այնպես անել, որ մենք վնասով դուրս գանք, նույնը գերիների հետ կապված։
գերիները մենք շատ շտապ հետ տվեցինք, ինչը պայմանագիր ենք ստորագրել, անգամ գերիներից բացի մարդասպաններին բաց թողեցինք։ Շտապ բաց թողեցինք, իրենք չէ, ու դա մեզ չի հետաքրքրում։ Նույնը կատարվելու է, մենք տալու ենք ամեն ինչ հետ, իրենք չէ։ Եվ սա անելու համար, սա հեշտ անելու համար, այս թատրոնն են խաղում։ Իսկ այս 5 կետերն ավելի արագ, այսպես ասած, անցկացնելու համար է գուցե հիմա հարցակումը Արցախի գյուղերի վրա։ Դա էլ կա իհարկե, որ ժողովրդին նորից ինչ-որ բանի համոզեն, թե տեսեք ժողովուրդ արժե այսքան բանի համար այս բան անել, թողեք էլի, ոնց որ ասում էր NLG-ի համար, որ ոչ մեկը չի գնում, ճնացած կլերներ են, չենք պայքարելու, բայց այս մի ճանապարհի համար չենք պայքարելու, վերջում մենք կարող ենք անգամ ասել, որ Երևանի համար ոչ ենք պայքարելու մենք, չէ՞, ասում ենք, հերթով գալիս ենք, կամաց-կամաց, հերթով գալիս ենք, հիմա Ղարաբաղը ծախեցինք, հերթը արդեն Հայաստանինն է, և ես ասում եմ, ես մինչև Սյունիքի հարցն էլ չլուծի, այս տարածքների բաների հարցերը չլուծի, ինքը չի գնալու, այն սխալ կարծիք է, որ սաղեր դա ասում եմ, որ կպած իր աթորին, աթորի իր համար շատ կարևորը չի ուզում, աթորի իր համար մի միջոց է միայն, նպատակի համար միջոց է աթորը, որովհետև ինքը գործ ունի անելու, մինչև այդ գործը չկատարի, այդ աթորը չի թողնելու, այդ աթորի վրա նստած պիտի անի այդ գործը։ Հավատացեք, հենց որ գործը ավարտեց, 24 ժամ հետո իրենք բոլորը թողնելու գնալու են, գիտե ասեն, չէ, մենք աթորի համար չենք կժվում, չգժվում, այս մենք թողնում ենք, գնում ենք ձեզ, այն գիտե ասեն, ու լավ ցույց տալով իրենց գնալու են։ Սակայն այստեղ մի ուրիշ բան կա, իրենք որ գնան, մի անգամից մենք կփրկվենք այս ամեն ինչից, եթե իրենք գնան և նորմալ մարդիկ կան, մենք այո փրկվելու Երևան ունենք, սակայն ծրագիրը ավելի մեծ է, ծրագիրը ավելի խորն է, այսօր գան խմբակներ, որոնք արդեն աշխատում են և պատրաստվում են, որ ռակիրովկա անեն, այսպես ասած, իր այնպես անեմ, որ իրենք էլ իրենց ցույց են տալիս, թե նիկոլականներին, Նիկոլի դեմ են, այսինքն քայլողների դեմ են եւ այլն, բայց իրենք սկսում օգնել էին, որ իրենք կան։ Պարոն Լոկմագրեզյան, եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, այ ինչ կասեք Արցախի, Արցախում արդեն մի քանի օր տևած գազատարի անջատման վերաբերյալ, արդյոք սա նպատակ ունի կրկնել սցենարը Նախիջևանի, հայաթափելով Արցախը։ Այդ արդեն գա, վաղուց գա։ Դրա վրա աշխատում են արդեն վաղուց, տարբեր բաներով, ժողովրդին ուզում են արդեն հոգնացնեն, որ թողնեն դուրս գան եւ այլն, եւ լինում է իհարկե դա, իհարկե կհասնի իր նպատակին, եւ ոչ միայն դա, նաեւ Հայաստանի սահմանի այդ գյուղերն էլ ուզում են զզվոցնեն այդ ժողովրդին, որ հեռանան, սակայն հիմա արդեն սկսան նաեւ զինյալ հարձակումների եւ այլն, օգտվելով այն բանից, որ Ռուսաստանը այնտեղ խրված է Ուկրաինայի խնդրի մեջ, եւ նաեւ կարող է նաեւ իզուր չէ, որ ուկրաինացիները ուրախանում են, կարող է իրենք նաեւ օգնություն են դրամատրում ուկրաինացիներին, այսինքն երկու կողմից են աշխատում, օգնություն են դրամատրում ուկրաինացիներին, որ ռուսներին այստեղ զբաղացնեն, որ չլինի, որ մտածեն, թե ռուսները կարող են այստեղից ինչ-որ մաս զինվոր տանեն Ուկրաինա այնտեղ օգնելու պատրաստմի։ Չէ, ռուսին ձերքը պիտի սպաղված լինի այստեղ, որ չկարողանա ուրիշ բանի հետ սպաղվի, դա է։ Իհարկե, այստեղ խոսեցինք գլխավոր այս ամեն ինչի մեղավորների մասին, բաների մասին, օրինակ մեր կառավարությունը, բայց այստեղ մի բան էլ կա, ես պետք է ուզում եմ նշեմ։ Հիմա տեսեք, այսօր Արցախի վրա են հարձակվում, այնտեղ ժողովուրդը ինքնապաշտպանություն է անում, դե երեք հայտարարել էին, չէ՞, չգիտեմ, որ գյուղը պատրաստվում է ինքնապաշտպանության, այսինքն ժողովուրդն է ինքնապաշտպանվում։ Բանակ, բանակ չկա, մենք չունենք էլ բանակ, չունենք, բայց եթե չունենք, թողեք այդ երեխեքը տուն գնան, այսքան բանակային ունենք, այսքան միլիոններով փող ենք ծախսում, թող գնան տուն, ինչ գործ ունեն, որովհետև թե պատրաստի ժամանակ տեսանք մեր բանակայինների հետ հատկապես վերին խավի անգործությունը, և ամեն ինչից հետո, այսինքն պատրաստմից հետո, երբ որ մեր կառավարությունը սկսեց մեր բանը, մեր երկիրը մաս-մաս կտրտել ու ծախել, վաճարել թշնամուն,
թողել լավ, թող ճանապարհը վերցնեն, թող գյուղը վերցնեն եւ այն ասեն, մեր բանակը այնտեղ է չմիջամ այդպես։ Բա բանակը ինչի համար է։ Բանակը երկրի սահմանները եւ ամբողջականությունը եւ անվտանգությունը պահպանողն է։ Եթե դու ես գործարույթները չես իրականացնում, ում ես պետք, դու ով ես։ Դեստուդ մենք ունենք արյուց տղերքից կազմված բանակ, արյուց ղեկավարներ ունենք, արյուց բան, ոչ միայն զինվոր, այլ նաև հրամանատարներ ունենք։ Այսօր դարձել են դուսիկ։ Այսօր ոչ մեկից դեն չենք լսում։ Ասենք միայն նախագահը, վարչապետը չէ պատասխանատու, դու էլ ես պատասխանատու։ Անգամ դու կարաս ասես քո վարչապետիդ, որ հələ մի հատ ստեղ նա, ես ինչ կկատարվում։ Չէ, դու պիտի մի բան անես, կարող ես ասես, կամ ես պիտի մի բան անեմ։ Եվ այստեղ կարելի է սովորել, դժբախտաբար կարելի է սովորել հենց մեր թշնամի թուրքերից։ Թուրքական բանակը, այո, տասնյակ տարիներ շարունակ, ես կարամ քանի հատ հեղաշրջում, հեղաշրջման բորց եւ այն ապստամբություն ասեմ, երբ որ բանակը վտանգ է տեսած երկրի հետ կապված, սահմանների ամբողջականության հետ կապված, բանակը միշտ իր խոսքը ասած է, լավ է թե վատ, գուցե Գերմանիայի նման երկրի համար դա վատ է, այնտեղ ժողովրդավարություն եւ այլն, բայց մեր նման երկրների համար, որը դեռ չենք ասել այդ վիճակին, որ նման հարևաններ ունենանք, նման բաներ ունենանք, միության մեջ լինենք եւ այլն եւ այլն, մենք դեռ այդ վիճակին չենք, ըստեղ ինչ է ասել, ըստեղ ասել է, քանի դեռ զենքն է դիրապետում աշխարհում, ասել է, թե նյու ժողով զինված լինելը անմտություն է, անմիտ լինելու իրավունք չունենք, մենք դարավոր խաղության մասին այսօր խոսելու իրավունք չունենք, եթե մենք երկու կողմից երկու ճշտամու ենք, որոնք պաշարունակ պատերազմի մասին են, մերից վերացնելու մասին են խոսում, Իրիվանը ազատագրելու մասին են խոսում, այդ մարդու հետ ուզում ես սահմանազատում անես, այդ մարդու հետ ուզում ես խաղաղություն անես, չես կարա։ Եթե աղջիկը ինձ հետ չի ուզում ամուսնանալ, ես չեմ կարա երեխա ամուսնանալ, այսքան պարզ։ Շնորհակալ ենք բովանդակալից վերլուծության համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Կհանդիպենք։